Քաղաքացիներին մատուցվող ծառայություններն առավել որակյալ եւ հասանելի դարձնելու նպատակով ներքին գործերի նախարարությունը շարունակաբար լավարկում է հանրային ծառայությունների մատուցման գործընթացը, այն դարձնելով առավել մատչելի եւ քաղաքացիակենտրոն։ Այդ համատեքստում ներքին գործերի նախարարությունը, բացի օրենսդրական ու գործնական դաշտի բարեփոխումներից, ուշադրություն է դարձնում նաեւ աշխատակիցների հմտությունների ու գիտելիքների կատարելագործմանը։ Հաշվառման քննական ծառայությունների մատուցման թույլտվությունների եւ լիցենզավորման վարչության աշխատակիցներն առաջին անգամ վերապատրաստման դասընթացներ են անցնում։ Մասնագիտական գիտելիքների կատարելագործումը նպաստելու է ոլորտում առկա խնդիրների վերհանմանն ու արդյունավետ լուծմանը։ Վերապատրաստման դասընթացները մեկնարկել են սեպտեմբերի 22-ից։ Երևանի, Կոտայքի, Լոռու, Արարատի եւ Արագածոտնի հաշվառման քննական ստորաբաժանումների աշխատակիցներն արդեն իսկ մասնակցել են վերապատրաստման եռօրյա դասընթացի, որին հետևել է ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ռեկտոր Մանուկ Մուրադյանն ու հաշվառման քննական ծառայությունների մատուցման, թույլտվությունների եւ լիցենզավորման վարչության պետ Արարատ Թևոսյանը։ Վերապատրաստման ծրագիրը ներառում էր երեք հիմնական ուղղություն, որոնք միտված էին ամրապնդելու աշխատակիցների մասնագիտական գիտելիքներն ու զարգացնելու հմտությունները։ Առաջին հատվածը մաքուր իրավական գիտելիքների տրամադրում, խոսքը վերաբերում է ոլորտի վարչարարության հիմնահարցերին, մասնավոր իրավունքի հետ կապված հարցերին։ Երկրորդ հատվածը նեղ մասնագիտական վերապատրաստման ցիկլն է եւ երրորդ ներքին գործերի նախարարության հանրային ծառայություններ մատուցող հատվածի հաղորդակցության հմտությունների բարելավումն է։ Հաշվառման քննական ստորաբաժանումների գործունեության համակարգման բաժնի գլխավոր մասնագետ Հրաչիկ Ղազարյանի խոսքով, վերապատրաստման հիմնական նպատակը գործառութային պարտականությունների վերաբերյալ գործող օրենսդրության պահանջների իմացության կատարելագործումն ու օրենքների, ենթաօրենսդրական ակտերի կատարման ժամանակ տարընթերցումների բացառումն է։ Նպատակներից մեկն էլ տարածքային ստորաբաժանումների կողմից իրենց ամենօրյա գործառութային պարտականությունների իրականացման ընթացքում միատեսակ վարչարարության կիրառումն է։ Դասընթացի ընթացքում ծավալվել են նաև ակտիվ քննարկումներ։ Մասնակիցները ներկայացրել են հաշվառման քննական ստորաբաժանումներում կիրառվող ընթացակարգերն ու մեթոդները, բացահայտել առկա խնդիրներն ու առաջարկել դրանց լուծման ուղիներ։ Հաշվառման քննական ստորաբաժանումների աշխատակիցների մասնագիտական գիտելիքներն ու հմտությունները զարգացնելուն միտված վերապատրաստման դասընթացները շարունակական են լինելու, խթանելով հանրային ծառայությունների մատուցման որակի բարձրացմանը։